Նիստի մեծար նախագահող, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը. Համաձայն գործող օրենսդրության, այսինքն վերոնշյալ օրենքի 40-րդ և 41-րդ հոդվածներով նախատեսվում է հետևյալը. Գերության մեջ հայտնվելու դեպքում զինվորական ծառայողը ազատվում է զբաղեցրած զինվորական պաշտոնից և թողնվում է պետական լիազոր մարմնի կադրային ստորաբաժանման մեջ. Նույն օրենքի 61-րդ հոդվածով սահմանվում են այն բոլոր հիմքերը, որոնց դեպքում զինվորական ծառայողը պահպանում է պաշտոնային դրույքաչափը, մնալով կադրային ստորաբաժանման մեջ. Այստեղ ցավոք սրտի 61-րդ հոդվածում առկա է օրենսդրական բաց, որտեղ բացակայում են այն հիմքերը, ըստ որի զինվորական ծառայողը գերության մեջ հայտնվելու դեպքում հնարավորություն կստանա պահպանել պաշտոնային դրույքաչափը։ Եթե փորձեմ առավել հանրամատչելի կերպով ներկայացնել նախագծի հիմնական նպատակը, ապա կասեմ հետևյալը։ Պայմանագրային զինծառայողները, պայեստազորի մեր զինվորականները, մոբ ռեսուրսը, մարտական գործողությունների առհասարակ զինվորական ծառայության ընթացքում գերեվարության մեջ հայտնվելու դեպքում, երբ այդ գերեվարության մեջ հայտնվելը հետևանք կամ պատճառ չէ ոչ իրավաչափ գործողությունների, այսինքն ապացուցում է, որ մարտական գործողությունների ընթացքում հայտնվել է գերության մեջ և ոչ թե ինքնակամ լքել է իր դիրքերը կամ զորամասը, ապա այսուհետ նրանց ընտանիքները իրենց գերեվարության, այսինքն սույն օրենսդրական նախաձեռնությամբ առաջարկվում է, որ այդ ողջ ընթացքում, գերեվարության մեջ գտնվելու ողջ ընթացքում, իրենց ընտանիքները շարունակեն ստանալ այն գումարները, որոնք ստանում էին ուրեմն այդ ողջ ընթացքում։ Բանն այն է, որ օրենսդրական բացի հետևանքով առաջանում է լրջագույն խնդիր նրանց ընտանիքների կենսագոյության հետ կապված և ըստ ինձ, ըստ մեզ, գործող օրենսդրությունը այն է զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի հենց այս հատվածը չի համապատասխանում զինվորական ծառայողի իրավական և սոցիալական երաշխիքների պահպանմանը միտված և պահպանմանը ուղված պետական քաղաքականությանը։ Հետևաբար օրենսդրական սույն նախաձեռնության հիմնական նպատակն է պահպանել պաշտոնային դրույքաչափը այն զինծառայողների համար, որոնք գտնվում են գերեվարության մեջ։